Մեխա Կապրեսյանն ուսումնասիրել է կառավարության ծրագրի զբոսաշրջության հատվածը և այնտեղ նկատել բաց թողումներ։ Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահն առաջարկում է լիցենզավորել զբոսավարներին, պատճառը Հայաստան ժամանած զբոսաշրջիկների բողոքներն են։ Շատերը գրանցված չեն, հարկ չեն վճարում, ցածրորակ ծառայություններ մատուցելով նաև էապես ազդում են բարեխիղճ գործող ընկերությունների մրցունակության վրա։ Կառավարության ծրագրում չկան նաև ներքին զբոսաշրջության դրույթներ։ Մեխա Կապրեսյանի խոսքով այդ ոլորտը կարող են զարգացնել մասնավոր կազմակերպությունները։ Դրանք պետք է Հայաստանում և Արցախում հանգստանալու սոցփաթեթներ տան իրենց աշխատողներին։ Պետությունն էլ հարկային արտոնություններով կօգնի, որ չավելանա այդ կազմակերպությունների ֆինանսական բեռը։ Էական խոչընդոտ կա։ Նրանք եթե իրենց միջոցներից նման միջոցներ հատկացնեն, դա համախառն եկամուտը, այսինքն հարկվող եկամուտը հաշվարկելիս ծախս չի դիտվում և չի նվազեցվում համախառն ուրեմն եկամտից, հետո շահութարկը հաշվարկելիս։ 2018 թվականին Հայաստան է եկել հանգստանալու 1,651,782 զբոսաշրջիկ, 2017 թվականի համեմատ այդ ցուցանիշը 10.5% ավելի է։ Հայաստան են գալիս հիմնականում Ռուսաստանից և Վրաստանից։ Հայաստանով հետաքրքրված են նաև Չինաստանի և արաբական երկրների զբոսաշրջիկները։ Նվազում է ապրել այս տարի Իրանից այցելությունները, հուսանք տնտեսական վիճակը կբարելավվի Իրանում և մեր իրանցի բարեկամները կսկսեն ավելի շատ վերականգնել իրենց այցելությունները Հայաստան։ 1,622,791 հայաստանցի էլ նախընտրել է հանգիստ անցկացնել արտասահմանում։ Այս ցուցանիշը 9.5% ավելի է 2017 թվականի համեմատ։ Հայերը նախընտրում են ծովափ ունեցող երկրները։ Վիտալի Գրիգորյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։